care hocnați în. Părțăm aveli alea cliner, lusam în prezentația ce în gorțirel. Այսօր ուրեմն ձեզ պատմելու եմ, թե Հայաստանում էկոաղ հասարակական կազմակերպությունը իր թիմի հետ ինչ հաջողություններ է գրանցել, հենց ակտիվ գործունեություն ծավալելով քաղաքացիական շրջանում։ Ուղղակի սլայդերը պետք է օգնեին, որպեսզի ցույց տանք, հիմա տեսնենք, եթե չկան, ուղղակի այդպես կփորձեմ ձեռքերով պատմել։ Լավ, այսպես մի քանի բան ասեմ, մինչև միացնեն։ Ուրեմն, մենք գործունեությունը սկսել ենք 2018 թվականի փետրվար ամսից։ Մի խումբ երիտասարդներով ուղղակի որոշեցինք, որ մեր հավաքած թուղթը չպետք է հայտնվի աղբամանում, ու մենք պետք է գտնենք լուծում դրա համար։ Իհարկե, այդպես երկարաժամկետ ինչ-որ բան չէինք մտածել, մտածել էինք քաղաքում ինչ-որ մի տեղ հայտարարություն տանք, որ բոլոր մարդիկ, ովքեր մեզպես են մտածում, մոտենան ու հանձնեն իրենց վերամշակման առկա թղթերը, ու սկսեցինք փետրվարից, դրանից հետո շատ մարդիկ եղան, որ պարզվեց, որ իրանք են հավաքել ու չեն հասցրել տալ, սկսեցին զանգերը, մարդկանց մոտեցումները և բոլորը սպասում էին, որ նորից ու նորից կկրկնվի միջոցառումը։ Դրանից հետո արդեն, այսպես ասած, մարդիկ սպասում էին, որ մենք կլուծենք նաև պլաստիկի հարցը, հենց այդպես է զանգ էին տալիս, ասում էին, չէ կարող պլաստիկի հարցն էլ ուծել։ Հետաքրքրվեցինք, իմացանք, որ Հայաստանում ավելի քան 5 վերամշակող կա, կոնկրետ Երևան քաղաքում, որոնք պլաստիկ են վերամշակում, ու հնարավորություն կա նրանց հետ համագործակցել, ու շատ ուրախ եմ, որ այստեղ վերամշակողներից մեկը հենց հիմա ներկա է, Արմ Պլաստի տնօրենը։ Եվ այդպես փորձեցինք մենք հնարավորության դեպքում բոլորի հետ համագործակցել։ Ես ուղղակի մի հատ օրակ ճշտ եմ ինչ ա եղել։ Ներողություն են խնդրում, ինչ-որ խնդիր կա համակարգչի հետ։ Այսպես ուղղակի ես պատմում, հետո սլայդերը կլինեն, չէ՞։ Ուրեմն, ինչպես ասացի, հետաքրքրվեցինք, իմացանք, որ արդեն վերամշակողներ կա նաև պլաստիկ, ապակի ու նաև պոլիեթիլեն, ու ինչպես եւ մեզ համար, շատերի համար դա զարմանք էր, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ ամեն բան նետում են մի աղբամանի մեջ, ու երբեւե չէին պատկերացնում, որ հնարավորություն կա Հայաստանում նույնպես տեսակավորել ու ուղարկել վերամշակման։ 2 տարիների ընթացքում ավելի քան 131,000 կիլոգրամ թուղթ մենք ուղարկեցինք վերամշակման, որը եթե վերածենք ծառերի կիլոգրամները, յուրաքանչյուր 58 կիլոգրամ թղթին համապատասխանում է 1,11 մետրանոց ծառ։ Եթե վերածենք, կստացվի, որ մենք արդեն փրկել ենք բոլորով միասին 2267 ծառ, 1 ամբողջ անտարին համարժեք։ Այդ ամենի չարել ենք տանը, դեղի տուփերը,
մազի ներքի տուփը, ատոմի մածուկի տուփը ուղղակի չնետելով, հավաքելով ու ուղարկելով վերամշակման։ Այնուհետև այնպես ստացվեց, որ հնարավորություն ունեցանք նաև մարզեր գնալու, մարզերում էլ փորձեցինք ակտիվություն ցուցաբերել ու այնտեղ անգամ ամենախուլ գյուղում ստացվեց, որ հնարավորություն կա հավաքելու, տեսակավորելու, ուղարկելու վերամշակման։ Փորձեցինք այսպես հանրային իրազեկության բարձրացման շնորհիվ հնարավորության ավելի մեծ լսարան հավաքել ու լսարանի միջոցով crowdfunding արեցինք ու դրա միջոցով կարողացանք իչոր գումարներ խնայել ու կարողանալ տրանսպորտացիայի ծախսերը հոգալ։ Այնուհետև Երևանի քաղաքապետարանի շնորհիվ ստացանք ֆինանսավորում Երևան համայնքի Դավիթ Հաշեն թաղամասում իրականացնելու էկոթաղամաս ծրագիրը, որի շրջանակներում 200 ընտանիքներ ընտրվեցին ու 200 ընտանիքները ստացան գունավոր տոպրակներ, որոնք համապատասխանում էին տարբեր թափոնի տեսակներին ու տեսակավորեցին ըստ գույների ու ուղարկեցին վերամշակման։ Մենք միասին ուղարկեցինք վերամշակման։ Դրանից հետո արդեն փորձեցինք մենք ինքնուրույն առանց ֆինանսավորման իրականացնել էկոգյուղ նախագիծը։ Էկոգյուղի իմաստն էր, որպեսզի մի հեռավոր գյուղում, որտեղ չկա ոչ մի հնարավորություն առհասարակ աղբը ուղարկել աղբավայր, փորձել պլաստիկը փրկել, որպեսզի դա չդառնա սովորական։ Սա ուրեմն մեր թիմն է, մեր հաջողությունն են մեկ տարվա ընթացքում, այստեղ տեսնում եք, մենք կարգախոս մտցրեցինք, թուղթը աղբ չէ, որի շնորհիվ մարդիկ հենց սկսեցին այսպես ճանաչել, շատերը մոտենում էին, ասում էին, լսել ենք, որ թուղթը աղբ չէ, մեզ համար շատ զարմանալի էր, ոնց թե, դուք չգիտեք, որ թուղթը աղբ չէ։ Ու հիմա այս կարգախոսով, եթե դուք անգամ ինտերնետում, Google-ում ուղղակի փորձեք փնտրել, բավականին շատ նյութեր կգա, որտեղ մարդիկ առանց, այսպես ասած, կանգարի իրենք օգտագործում են դա ու փորձում են իրազեկել իրենց շրջապատին։ Թիմը գնալով մեծացա ու դեռ մեծանում է թիմը, շատ մարդիկ են միանում, մարդիկ, ովքեր ունեն աշխատանք, առավոտը ժամը 9-ից մինչև 3-6 աշխատում են, բայց շաբաթօրերը իրենք պահում են, որ կան ակցիաների մասնակցեն ու հնարավորության դեպքում ուղարկեն թափոնները վերամշակման։ Գտանք, ինչպես ասացի, վերամշակողների, այստեղ թղթի, պլաստիկի ու ապակու օրինակներ են բերված, այո, կան ավելի քան 30 գործարան կա վերամշակման Հայաստանում, իրենք գործում են։ Փորձում ենք մարդկանց հասկացնել տարբերությունը աղբի ու թափոնի, էկո աղբ անվանելով, փորձում ենք նրանց հասկացնել, որ չի կարելի այն ինչ որ հնարավոր է վերամշակել, գցել աղբի մեջ։ Արդեն ինչպես նշեցի, փրկել ենք մի ամբողջ անտարին համասար ծառեր, 2267 ծառ, 2 տարի ընթացքում թուղթ ուղարկելով վերամշակման։ Այստեղ հետո արդեն այնպես ստացվեց, որ մենք կարողանում էինք ցույց տալ, որ թուղթը ուղարկելով վերամշակման նրանք ինչ-որ լավ գործ անել ու դրա շնորհիվ, օրինակ, թուղթը դարձավ դինամիկ, թուղթը դարձավ նստարան կարգախոսները, որ վերամշակողից գումար էինք վերցնում, դպրոցների համար ձեռքի էինք բերում ինչ-որ մի բան, որ ցույց տալով դպրոցական աշակերտին, որ մին է իր թուղթը, տետրակը, այդ դպրոցը կունենա մի լավ բան։ Արդեն Հայաստանում այսքան տեղեր եղել ենք ու ասեմ ձեզ, որ երևի 2-3 մարդնա, որ մենք ունեցել ենք ֆինանսավորում ինչ-որ նախագծից, բոլորը մենք արել ենք մեր ուժերով, թափոնները հասնելով վերամշակման, տնտեսելով գումարները ու, այսպես ասած, խելացի ձևով ուղղակի ճանապարհը կառուցելով։ Գնացել սեմինարներ ենք արել, արդեն 21,000 հետևորդ ունենք ու ավելի քան 2,000 ընտանիք Երևան քաղաքում պարբերաբար հավաքում թափոններ է հանձնում։ Այս մեր ակցիաներից մի օրինակ է, որ քաղաքի փողոցները այսպես վիճակ են լինում 1-2 ժամվա ընթացքում, հետո ամբողջը հավաքում ենք, դա շատ է հարցնում, բայց հետո հավաքում ենք, հա, ամբողջը ալվում ենք հետևներից, մաքրում ենք, տեսակավորում ենք, որպեսզի վերամշակողն է խնդիր չունենա, որովհետև շատ անգամ դրանց հետ շատ կեղտոտ ու ոչ մի տանի բաներ են մարդիկ ուղարկում, մենք տեսանք այդ արձագանքը մարդկանցից, երբ որ տեսան, իրենց թվում էր, թե ամեն ինչ անհնարավոր վերամշակել, տանից ամեն ինչ հանձնում էին։ Այստեղ օրինակներ են քաղաքացիներից, թե ոնց են իրենք ուրախ, զվարթ բերում են ամբողջը մեզ տալիս։ Մեկ օրինակները դա ամառային ակցիաներից, ձմեռային ակցիաներից, ոտքերով փորձում ենք ծավալի փոքրացում անել, որպեսզի հնարավորությամբ քիչ պոլիեթիլենային տոպրակ օգտագործենք, խնայենք ռեսուրսները։
Polietilenը, ինչպես արդեն նշեցի, մոտ 3 տոննայից ավել ուղղակի ուղարկել ենք վերամշակման, սինքի տոպրակներ ասված որկա, բայց ավակում են մարդիկ, ամեն մի կտորը, նույնիսկ ունենք դեպ, որ մսի տոպրակն են դվացել, ուղարկել վերամշակման, իհարկե մենք չենք ուրախուսել դա. Այստեղ խաղի ձևով են անում, ունենք բնակիչ, որ չի կարողացել տանից իջնի, բալկոնից աիջացրել, պատշգամբից, որտեղ ինքը շատ էր ուզում մասնակցել, բայց հնարավորությունները քիչ էին, զուղ էին. Այստեղ դեպքեր է, որ մարդիկ օգտագործել են ճամպրուկը, օգտագործել են երեխայի սայլակը, որպեսզի թափողները ծանր չմնեն, հասցնեն վերամշակման, այստեղ մեքենաներով են բերում, հանձնում։ Ունենք դեպքեր, երբ մարդիկ իրանք են որոշել ու ամանները դրել իրենց պատուժան, ունեցել ենք նաև, այսպես ասած, սխալներ, ունեցել ենք դեպքեր, երբ որ մենք շատ ենք հիասթափել, այսպես դրված մարդիկ վնասել են ու փչացրել են, ու դա բնական էր, որովհետև պատրաստ չէին։ Դրանից ունեցել ենք դեպք, երբ որ մանկապարտեզում ենք իրականացրել, որ մանկապարտեզի բալիկները իրանք փոքր հասակից սովորել են, ինքնուրույն դրել են մեքենան ու ուղարկել են վերամշակման։ Ունեցել ենք դեպք, երբ որ ակցիայի ժամանակ բալիկը գնացել, մամային ասել, մամա, դե տետրեր են ուղարկում, որ ծառեր բերեն, օր հին տետրեր տանենք վերամշակման, բայց միանգամից վերել են։ Այստեղ ուղղակի որպես այդպես տպավորություն տանք, թե ոնց է ակցիաները անցնում, դեպք ունենք, որ նույնիսկ նկատում ենք, թե բալիկը ոնց է մեծանում, ոնց են իրենց թափոնների քանակը, այսպես ավելանում, որտեղ ավելի շատ են գիտակցում, որ կարելի է ուղարկել։ Ինչպես նշեցի, Երևանի քաղաքապետարանի հետ իրականացեցինք էկոթաղամաս նախագիծը, տեղադրեցինք երկու այսպիսի ամաններ, որտեղ գրառումով նշված էր, ոնց ինչպես պետք է տեսակավորել, ու հիմա էլ արդեն կան, հիմա էլ դեռ գործում են, ու մարդիկ այստեղ պարբերաբար մոտեցնում են, գույնավոր տոպրակներ են բաժանված, մարդկանց, յուրաքանչյուր կանաչի մեջ թղթերն են, կապույտի մեջ պլաստիկ, իսկ ալմինի մեջ ապակին, մարդիկ տեսակավորում են, բերում են, ցուցումներ ենք պատրաստել, բաժանել ենք քաղաքացիներին, իրենք գիտեն արդեն ոնց պետք է այս ամեն ինչը անել, ու փորձում են հանձնել։ Այստեղ փոքրիկ դեպքեր եմ բերել, ոնց ենք մարզեր գնացել, օրինակ Եղի Պատրուշ գյուղում ինչպես են երեխեքը հավաքում, իրենց ձեռքերով այդպես ոտքերով դրորում ու լցնում մամաների մեջ, որ գնասակ, Եղարքունիք գյուղից է, ինքը չեք պատկերացնի, ինչքան խոզ գյուղ է։ Եղվարդում օրինակ ենք ունեցել շատ հոյակապ, օրինակ բարձրդասանցներին ենք դաս տվել, դրանից հետո իրանք ինքնուրույն որոշմամբ գնացել են դպրոցական, ավելի ցածր դասանցներին են նույն բանը պատմել, ու բավականին մեծ փորձ էր այդ, որովհետև ինքնուրույն կազմակերպվել են։ Դեպք Սևանում, Սևանի ապն ենք գնացել մաքրել մեկ այլ NGO-ի հետ միասին համատեղ, ու երեխաներով այդպես ոգևորված իրանք կարողացել են ինչ-որ քանակը նույնիսկ ուղարկել վերամշակման։ Ապարան քաղաքում փորձել ենք երեխաների հետ փորձել, որպեսզի իրանք սիրան, են ինչ-որ հնարավոր բնությունը փրկի, դրան իրանք իրենց ձեռքերով նկարում էին աղբամաները, որ դրանցից չզզվեն ու ավելի հաճախակի օգտագործեն։ Այստեղ դասընթացներից մեկի նկարներն է, որտեղ այդպես իրենք փորձեցին կարմիր գիրքյան թռչուններ պատրաստել ու հասկանալ, թե ինչքան կարևոր է, որ թռչունները շարունակեն մեզ հետ ապրեն։ Այստեղ օրինակա, երբ որ մեր գրառումներով, միայն Facebook-յան գրառումով, որը գյուղում, Արցախի գյուղերից մեկում, որոշել են աղբաման պատրաստել, ուրախ աղբաման, ու մենք դրա մասին հրապարակեցինք, մեկ այլ գյուղում կրկնօրինակեցին, ինքնուրույն դրեցին։ Մենք այս գյուղերը չենք գնացել, իրանք ինքնուրույն սկսել են, արել են։ Այս մեր նախագիծն է Տաթև գյուղի, որ ասացի, էկո գյուղ նախագիծը, որտեղ սկսեցին տեսակավորել, հավաքել պլաստիկը, կշորել, մեզ ուղարկել, ու դրան համապատասխան մենք գյուղի բնակիչներին արպլաստի, այսպես հովանավորությամբ փոխանցեցինք արդեն պլաստիկից պատրաստված իրերը, այստեղ բալիկների նկարներն է։ 2019 թվականին արժանացանք լավագույն նախագիծ 2019-ը մրցանակին, նաև որպեսի ֆինանսավորում ենք ինքներս կարողանանք օգնել, ստեղծել ենք Green Shop for Eco նախաձեռնությունը, որտեղ այն ինչ որ մենք հանձնում ենք, գումար արդեն սկսել ենք չվերցնել, հավերժում ենք ապրանքներ ու ապրանքների վաճառքից հասունացած գումար ուղարկում ենք տրանսպորտացիային։ Մեզ մոտ բոլորը կամավորներ են, ոչ մեկ չի աշխատում։ Այստեղ վերաօգտագործիր նախաձեռնությունն ենք սկսել, մեր ակցիաների արդյունքում շատ թափոններից բացի բերում են գրքեր, բերում են իրեր, որոնք իրականում պիտանի են, մենք փորձում ենք դրանք էլ ուղարկել։
համապատասխան տեղեր, որպեսի մարդիկ վերը օգտագործեն, չհայտնվի աղբամանի մեջ։ Սա օրինակ է, երբ որ հավաքեցինք, ուղարկեցինք գավառ անապահով ընտանիքներին, այնտեղ նույնիսկ կար car seat, կար տեսասալյա, կամաններ, հագուստ։ Այս դեպքից մեկն է, երբ որ վերը օգտագործիր, ինչ որ upcycling եք անում, ինչ որ բաներ պատրաստում եք ձեռքերով, ցույց տալով, որ կարելի է ոչ միայն վերամշակել, նա կարևոր, կարևորը նաև նորը ստեղծել, այն ինչ որ մենք ունենք դրանցից։ Այստեղ նույնիսկ պոլիեթիլենից բարձեր ենք կարել, ձվի ամանները փորձել ենք գյուղեր ուղարկել, որպեսզի գյուղերում կարողանան վերաօգտագործել, քանի որ դրանց վերամշակման հետ կապված խնդիրներ կա Հայաստանում։ Այս էլ մեր թիմն է, տարատեսակ, տարբեր բնավորության տեր մարդիկ են հավաքված, տարբեր մասնագիտություններով, իրանք իրանք ժամանակը շաբաթվա մեջ երկու անգամ ներդնում է, կնայք ամսվա մեջ երկու անգամ ներդնում են, որպեսզի Երևան քաղաքի տարբեր տեղերում կարողանանք ակցիաներ իրականացնել։ 30-ից 30 րոպեից 1 ժամ տևողությամբ կանգնում ենք կետերում, մարդիկ մոտեցնում են տեսակավորված թափոնները, մենք էլ ուղարկում ենք վերամշակման։ Այս մեր կայքերն է, որտեղ ասցի 21,000 հետևորդ ունենք, դուք էլ կարող եք միանալ, սկսել տեսակավորել ու ուղարկել վերամշակման։ Փոքրիկ հայտարարություն, մեր թիմը նաև միանում է Վանաձորի այդպես թիմերից մեկին ու շուտով իրանք մաքրապատելու են ու մայիսի 3-ին ամբողջ Հայաստանի տարածքով փորձելու ենք մաքրել Հայաստանը աղբից։ Դրա համար կոչ ենք անում հետևել, միանալ։ Ես անընդհատ նշեցի, որ տարբեր մասնագետներ են, նրա համար, որ դուք եք, եթե անգամ իրավաբան եք, տնտեսակ եք, դա հեչ նշանակություն չունի, այս Հայաստանը մերն է, այս երկիրը մերն է, երկիր մոլորակն է մեր, ու մենք պիտի բոլորս պայքարենք, որ ինքը մաքուր լինի ու մեր բնությունը չվնասվի հենց մեր արարքների պատճառով։ Շնորհակալություն։ Merci beaucoup. This is for you, sir. For us, it is. Բարի երեք բոլորին, ես հենց այսօր հիվանդանոցից եմ դուրս գրվել, փոքրիկ խնդիր կար, և իմ հետ բերել են հիվանդանոցի այս պլաստմասե ամանները, որեկան մի քանի հազար հատ այս ձև ամաններ դուրս է գրվում և թափվում է հենց ընդհանուր աղբի հետ և չի վերամշակվում։ Ես հատուկ բերել եմ այստեղ իմանալով, որ իմ ընկերը այսօր ելույթ է ունենալու և հեկու աղբի շրջանակներում այս պլաստմասները կարող են պետք գալ։ Եվ իհարկե ձեռքի հետ հավաքեցի այս թղթերը, որը ռեզերվ արած էր, ու նորից սա պետք է վերամշակվի։ Ուզում եմ շատ կարճ ասել, որ այս տարի մայիսի 3-ին նախատեսել ենք Հայաստանը ընդհանուր մաքրենք աղբից և բոլորին կոչ ենք անում միանալ, մաքուր է այնտեղ, որտեղ չեն կեղտոտում սկզբունքով և մեր օրինակով պետք է ցույց տանք, որ աղթափելը ամոթ է և փրկենք մեր երկիր մոլորակը աղբից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։